գտնվում ենք Ռունցիկ Մագնիշի մագնիտոֆոնի մոտ, որը պապիկիցս է մնացել ինձ ժառանգություն։ Եվ մեր մանկությունը։ Խորհրդային շրջանի նվագարկիչն ու մի ամբողջ սերնդի հիշողություններ Հայկ Բիանջյանը ամփոփել է մեկ հասցեում Երևանում բացելով Սովետ ակումբը։ Լուսանկարների ալբոմում իմ մանկության լուսանկարները աշխովսան կան ու հետո տեսա, որ իրականում այս նույն ատրակցիոնների վրա ես Կիրովի այգում նստած հաջորդ լուսանկարում եղբորս հետ ենք նախագիծը իմ մանկության վերարտադրությունն է։ Մուտքի մոտ իր ամբողջ շքեղությամբ Վոլգա Մագնիչի մեքենան է, ներսում մանրումեց խորհրդային հիշողություններ։ Ամեն խորհրդայինը մեկտեղում հավաքելը Հայկի տարիների աշխատանքի արդյունքն է։ Բոլորը ինձ ճանաչում են որպես լուսանկարչի, եւ ես նկարել եմ երկար տարիներ նախագիծ, որ ոնց են շենքերը քանդվում, ես մտնում եմ այդ շենքերի մեջ եւ շատ հաճախ հետաքրքիր իրեր եմ այնտեղ գտնում։ Հետո սկսվեց ինչ առումը, որ առնում ենք ամեն ինչ, ինչ կապված է խորհրդային միության ժամանակաշրջանի հետ։ Մոսկվայից, Արցախի ու Հայաստանի տարբեր գյուղերից է բերել այս ամենը։ Արդյունքում ճաշացանկից մինչև սպասք ու խաղային ապարատներ, բոլորը խորհրդային են։ Ամենացանկալի բաներից մեկն է ինչ-որ մի բան շահել, ծամոն, կոնֆետ։ Հիմա մենք փորձել ենք նորից վերարտադրել, նույն այդ խորհրդային շրջանի ծամոններն են այստեղ գտնվում, բայց արդեն նոր արտադրության։ Հիմա ցուցադրեմ ինքը ոնց է աշխատում։ Հա, բանա, մազակալ։ Եվ հետո մեր բանը այնպես ոնց որ արդար է, ինքը ճանապարհին չի գցում։ Ոնց էի մի բաներ, ոնց բռնես էլ վերում է եւ ահա։ Եվ այս կարմիր մազակալը մենք կնվիրենք ձեզ, որպես հիշողություն կարողեք բանալ։ Սովետ ակումբից հեռանալը շատ դժվար է, հատկապես երբ էքսկուրսավարդ մեկն է, որ ինքն իր ձեռքերով է գնել ամեն մի իրը, 70-ականների շրթներից մինչև սափրիչներ, տղամարդու օծաներից մինչև լեգենդար հայկական կոնյակ։ Մեր ամենաթանկ, այսպես ասած, բանի ցուցափեղկերից մեկի մոտ են գտնվում, որտեղ այստեղ գտնվում են խորհրդային Հայաստանում արտադրված Հայաստանի պարծանք հանդիսացող կոնյակները։ Գիտեմ, որ շատ լուրջ մարդկանց մոտ կարելի էր հարցեր լուծել, որպես տենց աշարքեի տալիս, այո։ Բոլորը կհիշեն այս հայտնի օդիկոլոնները, Տրոյնոյ օդիկոլոնը, Սաշան, ավելի երիտասարդների համար, եւ իհարկե մեր տատիկների բուրմունքը Կրասնե Մոսկվան, որ մինչեւ հիմա բուրում է։ Բոլորը գալիս են, ասում, «Վայ, տատիկիս հոտը եկավ» կամ «Մայրիկին»։ Այն, ինչ տեսնում եք, Հայկի հսկա հավաքածուի մի մասն է միայն, պահեստում դեռ տասնյակ հազարավոր իրեր կան, որոնք հերթափոխով հայտնվելու են այս սենյակներում, որ այցելուներին պատմեն, թե մարդիկ ինչպես էին աշխատում, ապրում, սիրահարվում ու երազում խորհրդային տարիներին։ Նարիմ Օվսիսյան, Գևորգ Եփրեմյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրամ բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։